Բանկոչյան, հանրավակը զզինչ արդյունք ունենա քաղաքական առումով։ Առաջի արդյունքը պետք է արձանագրենք, որ չնայած բազմաթիվ տարբեր տիպի հոսանքներ մարդիկ Պաշտյանի կողմից կառավարվող մեզ համոզում էին, որ ժողովրդի հաստատված է, ընդդեմությունը պարակտված, այլևս մարդիկ չեն հավաքվել, չեն գալու, մենք տեսնում ենք հոս բազմություն, որը շատանալու միտում ունի, և դա նշանակում է, որ բոլոր այն աշխատանքը, որ գնաց հանդիմությունը պարակտելու, ժողովրդի մեջ հուսահատություն սերմանելու, դա բոլորը զրոյացավ, և մենք այսօր տեսնում ենք, որ հրապարակը կրկին լեցուն է, և մարդիկ պատրաստ են բոլոր տիպի գործողությունների։ Իսկ պարոն Քոչյան, հանրահավաքին օրինակ ինչ գործողություններ պետք է հաջորդեն, որպեսզի այսպես արդյունք լինի քաղաքական առումով, նաև այս իրավիճակի հետ կապված, պահանջների հետ կապված։ Դե արդյունքի հասնելու համար միայն փողոցում մարդկանց ունենալ դա անհրաժեշտ, բայց բավարար պայման չի, որովհետև իշխանափոխություն կատարելու համար նաև պետք է հաշվի առնել աշխարհաքաղաքական տարբեր ֆակտորներ, և նաև պետք է հաշվի առնել ներքին էլիտաների, ուժային, բիզնես և այլն համադրությունը միմյանց հետ, բայց այսպես ասեմ, այն մարդիկ, որ նույնիսկ կառավարությունում են գտնվում և ուժայիններում կան, որոնց սիրտը ցավում է այն ամենի համար, ինչ հիմա կատարում են, և որոնք ներքուս դեմ են Փաշինյանի վարած քաղաքականությունից, այս բազմամարդ հրապարակը այսպես ասենք օգնություն է, որպեսզի իրենք կարողանան Հայաստանի շահերը բարձրացնել, և պետք եղած վախտին գան և միանան ժողովրդին։ Այսինքն ինչ աշխարհաքաղաքական հարցեր պետք է լուծվեն, որ այսպես ձեր նշած իրավիճակը ստեղծվի և արդյունք ինչ-որ լինի։ Այսինքն իրավիճակը ստեղծված է, որովհետև 2020 թվականի նոյեմբերից այն ճգնաժամը, որ սկսեց երկրում, որևէ հարց չլուծվեց այդ ընթացքում, և դրա համար, օրինակ, իշխանությունները ասում են, որ այլևս ճգնաժամը հանգուցալուծվել է, և այն չի հանգուցալուծվել, որ շարունակում ենք տարածքներ կորցնել, մենք շարունակում ենք զրո անվտանգություն ունենալ, մենք շարունակում ենք կորցնել պետական ինստիտուտները, մենք չունենք Գենշտաբի ղեկավար, մինչև հիմա մենք չունենք պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ, մենք չունենք կառավարված դիրքեր մեր սահմանում, և մենք շատ մեծ խնդիրներ ունենք Արցախում, որովհետև շատերի մոտ այն տպավորությունը ստեղծվել, որ Հայաստանի Հանրապետությունը ձեռքերը լվացել է Արցախի անվտանգությունից և հանձնել է Արցախը բախտի քմաճիկին, և նաև այս հրապարակը ասում եմ, ոչ, մենք տեր ենք Արցախին, և Հայաստանը շարունակել է տեր մնալ Արցախին, անկախ նրանից, որ Նիկոլ Փաշինյանը իր ձեռները լվանում է Արցախից։ Ինչ կկատարվի հետագայում և ինչ գործողություններ է լինելու, դա արդեն երևի հանդիմության ղեկավարներին պետք է հարցնել, բայց կարևորը, որ մենք տեսանք, որ ժողովրդը պատրաստ է գործողությունների, և սա այսօրվա հանրահավաքի երևի թե համար մեկ արդյունքներից մեկն է, և եթե լինեն փողոցային ակցիաներ, եթե լինեն այլ գործողությունները, իհարկե ամեն ինչ կստացվի։ Աշխարհաքաղաքականի հետ կապված պետք է հասկանանք, որ հիմա գլոբալ բախում է գնում, այսպես ասենք, արևմուտքի, պայմանական և պայմանական հակաարևմուտքի, որը հիմա ներկայացնում է Ռուսաստանը և որոշ չափով Չինաստանը, և այս բախումը ինքը տարածվում է աշխարհի տարբեր մասերով, նույն Ուկրաինայում, և մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջան և Թուրքիան ուշի-ուշով սպասում են Ռուսաստանի անհաջողություններից, որ երկրորդ ճակատը բացեն, և այդպեսի փորձեր արդեն անում են Արցախում, և դրա համար նաև պետք է հետևել այս աշխարհական զարգացմանը և հասկանալ ինչ անել, եթե այս կամ այն կողմ ունենա հաջողություն կամ անհաջողություն։